Așa cum stăteam cu sărți, nu? Avem scuzei, mă, sună calțul, pe la rog, am mă. Avem iar că mec, cât nu mec, este urța aia stician, țanăr viciatul, aia asta ne-a aia pe Crisune, și pe stare o arțacă, iar că azi din gândul iamăr, care le-a să-l fită rusta a bană, ce ne arța cântea pe scuze, nu știu, în arte. Evet, manipulația și ar da anume nișanițiunile, e bani ale mezeanujele, vreți tarine și arunac, պայքարում են Ռուսաստանի դեմ եւ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների դեմ։ Որ այս վերջի երկու ամիսներին իշխանությունների արդեն բացահայտ թույլտվության եւ նրանց արդեն անցել են լրիվ սահմանները եւ ավելին իմանալու։ Եվ մենք գտնում ենք, որ տարբերակներից մեկ Արցախի նախպետանսի 30-ի հավաքին հուսով են որ ժողովուրդը կասի իր տեսակետը Արցախի։ Ամեն դեպքում ստեղծված է աշխարհաքաղաքական այս իրավիճակում միայն ելքը ապավինել ռուս խաղաղապահներին եւ ավելի շատ Ռուսաստանին, չնայած նրան, որ այսօր Ռուսաստանի իր արդեն դժվար քաղաքացիության մեջ է, քանի որ Ուկրաինայում բոլորս շատ լավ գիտակցում ենք, հասկանում ենք, պատերազմն Ուկրաինայի եւ նացիզմի դեմ արդեն դուրս է եկել ամբողջ աշխարհի եւ ֆաշիզմի դեմ պայքարը, դրանից բացի այսօր Ռուսաստանը Ուկրաինայի ձեռքերը, Ուկրաինայի տարածքում պատերազմում է ՆԱՏՕ-ի դեմ, քանի որ դեռ ՆԱՏՕ-ի թե հրահանգիչներն են, թե ստուգումներն են, թե ուղղորդողները, ամեն ինչ արդեն ՆԱՏՕ-ին է, չաշխատ վարձկաններ ամբողջ Եվրոպայից, և Հայաստանը այս նեղը գտնում ենք այս ծանր իրավիճակում, ներնեցուկ պետք է կանոնի Ռուսաստանին, եւ իր դիրքորոշումն է, որ Արցախը ատավերակներից մեկն է նաեւ, որ Ռուսաստանի կազմի մեջ մենք Հայաստանի կոմունիստական կուսակցությունը դեռևս տարիներ շարունակ, տարիներ առաջ ասել է, հանդես է եկել դիրքորոշման, ատավերակներից մեկն է, չնայած մեզ ոչ մեկ չլսեց, չգիտեն ինչի անեն, որոնը խուսափել են մեր հետ շփվելուց մինչև վերջին ժամանակներս, և մենք 96-97 թվականին դեռևս հավաքել ենք 1,200,000 ստորագրություն Ռուսաստան-Բելարուս միությանը դաշնակցելու համար, միանալու համար, որը մեր ղեկավարությունը այն ժամանակ Ռուսաստանի Սերգեյ Բադալյանի գլխավորությամբ եղավ Լևոն Տեր-Պետրոսյանի մոտ, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ասեց, մեր օրակարգում ենք նման հարց չունենք։ Իհարկե դա այսօր նորովի արդեն արդյականում է, արդյականանում է, և պատերազմից հետո դա նաև կմղվի առաջնային պլան, դա միշտ մեր դիրքորոշումն է եղել, մենք միշտ միութենական պետության կողմնակից ենք եղել, իհարկե քաջ հասկանալով նոյեմբերի 6-ին օրինագիծ բերելով ընդունելուց հետո կարող ենք խնդիրների առաջել կանգնենք, որին ինչ պատրաստենք, քանի որ մենք այդ խնդիրներին առնել ենք կանգնում, նույն այդ արևմտյան ուժերի կողմից, դատարուսական դրամատությունները կենարացնելու կողմից, քանի որ դուք գտնվել եք ամենամոտ Ռուսաստանի Դաշնության դեսպանատանը, երբ նրանք գալիս են իրենց ցույցերն անում են, միապտուզի կան կողքով անցնեն, դրոշը դիպոկի են, դրոշը դիտանեն չապեն, արդեն հիմա էլ արդեն ապակին կոտրել և այլն, ամեն դեպքում հաղորդումները ոստիկանություն ոչ մի արդյունք չեն տալիս։ Այս արդեն 4-րդ դեպքն է, այսինքն մենք արդեն վերահսկում ենք, դեկ արդյունք ունենք, մենք պատրաստ ենք։ Իսկ իհարկե իրավիճակը շատ լուրջ է, մենք դեմ ենք արևմտյան տարբերակին, որ դեռևս սեպտեմբերի 27-ին Վաշինգտոնում է դա ընդունվել, են մնացած արդեն դրանից հետո ազանցյալներ են այլևս։ Մենք գտնում ենք ամեն դեպքում այս իրավիճակում ռուսական տարբերակը Հայաստանի համար ավելի ձեռնտու է, քանի որ գոնե այս վիճակում կա Ղարաբաղի հարց, կա գոնե քննարկում է, եթե չի արկախվում հետագայում, գոնե կից փաստաթղթերով վերջին տարբերակը, եթե ինչքան մենք տեղյակ ենք, վերջին տարբերակը գոնե կից փաստաթղթերով արկածորվի, իսկ ամերիկյան տարբերակով, արևմտյան տարբերակով նման բան չկա, կա ներկայացուցիչ, ներկայացուցիչն էլ ներկայացուցիչ է, դե մեկ էլ դա հասկանում ենք, արդեն գնալ է էթնիկ զտումներ, ինչպես եղել է Նախիջևանում և տարիների ընթացքում արդեն Ղարաբաղում չներա սկսենք ընդրից ռուս կաղապազորկեր, արդեն մարդ չէ մնա, արդեն է տարածքան թարապես էլ չէ լինի հայկական, որ պետք է մենք ամեն ինչ անենք, այդ տարբերակի կողմնակիցներ, և մենք համաձայն ենք ստեղ ինչ կլինի, և մենք հուսով ենք Հայաստանի կոմունիստական, քանի որ երևի այդ ինֆորմացիան դեռևս դուք չգիտեք, կարող գիտեք, որ վաղը հակինիստն է Հայաստանի հարցով, օգնի ժողովրդություն, մենք հուսով ենք, որ ինչ օգնություն, գոնե այս եղածների բերանակ ինչ-որ մի ձև նաև կարողանանք փակել, քանի որ դներեք մենք շատ քիչ ինֆորմացիա ունենք, մենք ինֆորմացիա շատ մեծ պակաս ունենք, նույն 13-14 սեպտեմբերի հետ Կոնգրեսիայի
արդյունքում, որը նաև կոմունիստական կուսակցությունը հանդես եկավ հայտարարության դատապարտելով եւ այլն, ամեն դեպքում մեկ շատ քիչ ինֆորմացիան է, Ռուսաստանը մեկ հաստատ գիտեն, Ռուսաստանը ողի վրա շատ գործողություններ է կատարել 13-14-ին եւ որիշ լինովին պատերազմը կանել է, ագրեսիան կանել է, որը չգիտեք ինչու իրենք էլ ծամծմելով կներեք, չեն ասում ինչ որ պետք է ասեն, գործողությունն արել են, բայց դրանք դրանք ակավարտում օգնում արեքից եւ իշա իր նպատակների շահին օգտագործ։ Իսկ մնացած հարցերը մենք պատրաստ ենք ինչ որ գործողություններ անելու լինի, մենք անենք, միապետ ոնց որ պարոն Ծառուկյանի խոսքը գործան մենք մենք միայն խոսքով նաեւ գործողել ենք ապատություն, մենք մեր ուժերի ներածին չափում ենք պատրաստ ենք դնել համատեղ գործողությունները եւ ինչ մենք միանշանակ մենք մասնակցենք ինչքան է դժվար լինի, ինչքան է ծանր լինի մեր համար։ Քանի որ մենք այլևս նահանջել մենք ոչ մի տեղ չունենք։ Մենք ոնց որ ասած քաղաքական ձևով ենք վարում, բայց նաև մենք հակառակ կողմում ոչ մի բանի առաջ չի քանում։ Այսքաններից արդեն տեսնենք ինչա ոնց է, իհարկե հիմնականում համաձայն կլինենք, որ բոլորից եւ Հայաստանի առաջին շահից է բխելու համաձայնագիրը։ Եվ մենք ամեն ինչ պետք անենք, որ այս Հայաստանը մնացեջը պատմությունը ասում կրկնվում, բայց երկրորդ անգամ որպես վարձի ձևով է կրկնվում։ Ցավոք սրտի 100 տարի առաջ մենք նույն սխալները արեցինք, նորից ապավինեցինք արևմուտքին, չուզեցինք լսել բանականության ձայնը, նույնը հիմա ենք անում։ Իսկ դա արդեն այդ ժողովրդի ոչնչացման, ընդհանրապես Հայաստանի ինքնաոչնչացման սկիզբն է, քանի որ այս Հայաստանը որ կա, սա իր Ռուսաստանի շնորհիվ է։ Չնայած Ռուսաստանը հիմա ներս լավագույն դեպքում Պարսկաստան է։ Եթե վեր իրավունք ունի մեր Ռուսաստանը, մեր խորը հանուսան, ուրիշ ոչ մեկը, ծառ միմունիցիոն կապիկությունը ինչ որ անում են արևմուտքը, դուր գալու համար, ձայներ հավաքելու, հայկական համայնքը որոշիչա ձայն ունի եւ այլն։ Այդ ամենի չէ, մենք գիտենք, անցել ենք, տեսել ենք նույն ֆրանսիան, շնորհակալություն, բայց տեսել ենք նաեւ Կիլիկյան Հայաստանը ով պատճառեց Թուրքիայի 21 թվականին։ Եվ ջարդը դեր ունեցավ Թուրքիայի այլի եւ ուիների։ Գիտենք ով արեց, ով էր պատճառը։ Նույն հաջողությամբ Հովանես Շիրազն ինչ էր ասում, ասում էր, ով Ամերիկա իր հետ մռնչալի մասը փրկվել, բայց ու դա չարեցին, շնորհակալ ենք ու մի կտոր հացից, ողբաբաժին հացից, բայց դու չարեցիր, ինչ որ կարար են, նույն էլ այսօր դնել, մենք հանում ենք մեկը 44-ը պատերազմում, ինչ կասի, ով ոնց կասի, իհարկե կասել մենք ոչի չենք անի, մեր տեղը պետի ամեն ինչ Ռուսաստանն աներ, բայց ինչ արեց 44-ը, ու՞ր է Ամերիկան, ու՞ր է նույն Եվրոպան, ու՞ր է, ինչ են անում, այսօր էլ էլի Պարոն Աբովյանը ասաց, էլի այդ գազն այսօր, ինչ ա, այդ ֆոնդեր լայնը ասաց, ինչ ա, դնել այն մի կողմ, Հայաստանը պաշտպանել, ցա ձևական բաներ, որ Հայաստանի կդրեն Ռուսաստանից, քանի որ շատ դեռ գիտեն, որ Հայաստանի այսօր իշխանությունը պահ առիթ է մանգալի, որ թեքվի դեպի արևմուտք, այսքան է, շնորհակալություն։